Նախագահ Սարգսյանն այսօր ընդունել է հայ բարեգործական ընդհանուր միության նախագահ Սերժ Սեթրակյանին։ Բարձր գնահատելով միության անձնվեր եւ հայապահպան գործունեությունը, հանրապետության նախագահն ասել է, որ միշտ էլ հաճելի է լսել նոր ծրագրերի մասին։ Սերժ Սեթրակյանը ներկայացրել է միության աշխատանքը եւ առաջիկա անելիքները։ Նա ասել է, որ բարեգործականը ձեռնարկել է նոր ծրագրեր, որոնց հիմնական նպատակը սփյուռքահայության նոր սերնդի կապերը հայրենիքի հետ ուժեղացնելն է։ Զրուցակիցները խոսել են նաեւ սփյուռքի ներուժի պահպանման ազգային նպատակների շուրջ սփյուռքահայության համախմբման հայապահպանության կրթական եւ այլ հիմնախնդիրների վերաբերյալ Հայաստան սփյուռք փոխգործակցության մեջ կարևորելով նորաստեղծ սփյուռքի նախարարության դերը։